Այսօր վաղ առավոտից քաղաքացիները սկսեցին անհնազանդության ակցիաները, նախ կանգնեցրին մետրոպոլիտենի աշխատանքը։ Քաղաքացիները վարչապետի հրաժարականի պահանջով անհնազանդության ակցիաներ էին կազմակերպել մետրոպոլիտենի շենքում։ Մետրոպոլիտենը չգործեց 35 րոպե, 10-ին 15 պակաս գնացքները շարժվեցին։ Փաշինյանի հրաժարականը պահանջող ցուցարարները մի քանի ժամ հետո փակել էին մոլդովական Թոթովենց խաչմերուկը։ Ոստիկանները ճանապարհը բացելու համար 3 րոպե ժամանակ տվեցին։ Ակտիվիստները տեղից չշարժվեցին, ոստիկանները ցուցարարներին դուրս բերեցին մայթեր։ Հետո փակվեց Դավիթ Անհախտ Ուլնեցի խաչմերուկը։ Քաղաքացիները փակեցին նաև Երևան-Սևան ճանապարհը։ Մի քանի րոպե հետո նրանց բերման ենթարկեցին ոստիկանության Չարենցավանի բաժին, պատճառաբանելով, որ չեն կատարել ոստիկանության պահանջը։ Ուղիղ 3-ին էլ սկսվեց արժանապատվության երթը։ Մայրաքաղաքում երթերը սկսվեցին մի քանի կետից՝ Փակշուկայից, Աբովյան փողոցից, Սայատնովա Չարենց խաչմերուկից։ Մինչև երթի մասնակիցների գալը հրապարակում արդեն հավաքվել էին մեծ թվով քաղաքացիներ։ Սայատնովա փողոցում Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքացիների և ոստիկանների միջև քաշքշուկ սկսվեց։ Ոստիկանները սկսեցին բերման ենթարկել քաղաքացիներին։ Բռնի ուժով բերման ենթարկեցին նաև Իշխան Սաղաթելյանին և Գեղամ Մանուկյանին։ Ցուցարարի ինքնազգացողությունը վատացավ, երբ ոստիկանները սկսեցին բռնի ուժով բերման ենթարկել ակցիայի մասնակիցներին։ Ֆրանսիայի հրապարակից 2 հոգու տեղափոխեցին առաջին համալսարանական հիվանդանոց։ Ցուցարարը գանգուղեղային վնասվածք է ստացել, ոստիկանի ձեռքներ վնասվել։ Սա ուղղակի պայքար չէ, որևէ իշխանության համար, սա պայքար է հանուն մեր հայրենիքի փրկության։ Ցուցարարները հետո որոշեցին քայլել Երևանի կենտրոնական փողոցներով, երթը Երևանի կենտրոնով։ Ակցիայի մասնակիցները հասան կառավարության շենք, հետո վերադարձան Ֆրանսիայի հրապարակ։ Հենց այդտեղ էլ մեքենան, որպես բեմ օգտագործելով, Արթուր Վանեցյանը հայտարարեց, որ ամենօրյա ակցիաները կշարունակվեն այնքան ժամանակ, մինչև Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Ալլա Դավթյան, ժամը լրատվական։